10 հետաքրքիր փաստ Շինդլերի ցուցակը ֆիլմի մասին։ Բոլոր ժամանակների եւ ժողովուրդների ամենածանր ֆիլմերից մեկը, իրական գլուխգործոց, որը կարևոր է դարձել ոչ միայն սերունդների համար, այլև ամենակարևորը գլխավոր ռեժիսոր եւ պրոդյուսեր Ստիվեն Սպիլբերգի կյանքում Շինդլերի ցուցակն է։ Ահա 10 հետաքրքիր փաստ ֆիլմի մասին, որոնք հավանաբար ոչ բոլորը գիտեն։ Ստիվեն Սպիլբերգը գումար չի վերցրել ֆիլմի համար։ Նա հրաժարվել է, ասելով, որ դրանք կլինեն արյունալի փողեր։ Կրակովի գետոյում տեսարանն օրիգինալ տարբերակում զբաղեցրել է ընդամենը 1 էջ։ Սպիլբերգը վերածել է այն 20 էջի եւ 20 րոպե էկրանային գործողության, ողջ մնացած մարդկանց վկայությունների հիման վրա։ Ռեժիսորը կարող էր անմիջապես Աուշվիցի կամ Օսվենցիմի ներսում նկարահանումներ իրականացնելու թույլտվություն ստանալ, սակայն որոշել է դա չանել, արգելով զոհերի հիշատակը։ Բոլոր տեսարանները նկարահանվել են հատուկ կառուցված վայրում, որը գտնվել է ճամբարի հարևանությամբ։ Շինդլերի հրեաների օրիգինալ ցուցակը հայտնաբերվել է Շինդլերի բնակարանի ցեղնահարկում 1999-ին, ճամբրուկում այլ փաստաթղթերի հետ։ Օսկար Շինդլերն ապրել է այնտեղ մինչև մահը 1974 թվականը։ Երբ Սպիլբերգն առաջին անգամ ցույց է տվել Ջոն Ուիլյամսին ֆիլմի վերջնական տարբերակը, նա այնքան է հուզվել, որ սենյակից դուրս գալու կարիք է ունեցել։ Վերադառնալով, նա Սպիլբերգին ասել է, որ ինքն ավելի լավ կոմպոզիտորի է արժանի։ Սպիլբերգը պատասխանել է. «Ես գիտեմ, սակայն նրանք բոլորն արդեն մահացել են»։ Հաջորդ փաստը. Ռեժիսորը յուրաքանչյուր օր աշխատանքից հետո դիտել է Սենֆիլդ սերիալը, ինչ որ կերպ տրամադրությունը բարձրացնելու համար։ Երբ Սպիլբերգը վերադարձել է Կարլստեյն Լոնգբիչ համալսարան բակալավրի աստիճան ստանալու, այն լքելուց 34 տարի անց, նրա գիտական ղեկավարն ընդունել է այդ ֆիլմը որպես ուսանողական աշխատանք։ Այդ ժամանակ ֆիլմն արդեն ստացել էր Ոսկե գլոբուս եւ 2 Օսկար։ Գոյություն ունի հրեական ավանդույթ, երբ ինչ որ մեկն այցելում է գերեզման, ապա փոքր քար է թողնում գերեզմանաքարի վրա՝ ի նշան հարգանքի։ Դա բացատրում է այն վերջին մասը, երբ դերասանները եւ Շինդլերի հրեաները ծածկում են Շինդլերի գերեզմանը քարերով։ Հաջորդ փաստը. այն մարդը, ով ծաղիկ է դնում քարերի վերևում, Լիամ Նիլսոնն է, այլ ոչ թե Ստիվեն Սպիլբերգը, ինչպես կարծում են ոմանք։ Եվ վերջին փաստը. իրական կյանքում ոչ միայն Իցխակ Շտերնն է օգնել Շինդլերին ցուցակը կազմելիս, այնտեղ է եղել նաեւ Մարսել Գոլդբերգը։ Շատ ողջ մնացած հրեաներ տհաճությամբ են խոսում նրա մասին, քանի որ վերջինս կաշարքներ է վերցրել, ջնջելով կամ ավելացնելով մարդկանց այդ ցուցակում։